Իսկ դատավարության մասին ինչ կասեք, պարոն Քջոյան։ Ինքը աշխարհի գործերի մեջ է։ Քննարկեք մեքենաները, եկեք անցնենք պարոն Սրբազան։ Պարոն Սրբազան, ես Սրբազան հայր։ Սրբազան հայր, քանկարժեք մեքենաներով եք գալիս։ Ինչ են մեր հոգևոր հայրերը, քանկարժեք շքեղ կյանքով ապրում։ Շնորհավորում եմ բանակցությանը, արդյոք ինչ ասել եք։ Սրբազան հայր, դատավարության մասին ի՞նչ կասեք։ Դուք մասնակցելու եք։ Դատարանի առաջ երբ եք կանգնելու եւ պատասխանատվության ենթարկվեք։ Դուք եք գոլոգում։ Բայց դուք մեղավոր եք, այդպես ոչ օրով գոլոգում են։ Դատարանում ձեզ մեղադրանքը առաջադրված, ձեզ մեղադրում են, չեք ուզում հակադարձեք։ Եթե լռում եք, նշանակում մեղավոր եք։ Ընդունում եք ձեր մեղավորությունը։ Ձեր հարցերը ես լուրջ չեմ վերաբերել։ Բայց ձեր վրա մեղադրանք կա, պարոն Սրբազան հայր։ Հանրության ներկայացուցիչ։ Ես հանրության ներկայացուցիչ եմ, ես հայրենի ձայնն եմ բարձրացնում։ Ինչու են մեր հոգևոր հայրերը թանկարժեք կյանքով, շքեղ կյանքով ապրում, դա էլ է հետաքրքիր հանրությանը։ Չունեք ոչինչ ասելու։ Ոչինչ չունեք ասելու։ Ձեզ դից խելոք են։ Ճիշտ է, խորամանկ են, բայց խելոք են։ Ճոստը ասել է։ Սրբազան հայ, հարցերին երբևից է պատասխանել։ Իսկ ձեր թանկարժեք մեքենա կարողա նվիրեք։ Բայց դուք փելոքությամ եք, ով շորում արխիվներ բացել։ Այսինքն դուք վստահ եք, որ ձեզ չի ներգրավի։ Ես կապ չունեմ, որ ներգրավի։ Բայց ձեր մասին ո՞ն է քերտվել։ Տեղյակ չեմ։ Երբևից է հարցերին պատրաստվում եք պատասխանել։ Ձեր տեղեկությունը ինձ համար հիմք։ Իսկ հնարավոր է կարկալից առնեն ձեզ։ Հաստերը ձեզ մեղադրանք է առաջադրում։ Սրբազան։ Լավ էր է։ Ինչ եմ այս ստում։ Ինչ որ ասցի կստում։ Եր բարի եղեք։ Եթե ապա դուք մեղավոր եք, կարկալույթ չլինեք։ Իսկ դուք բարի եք։